մեր տան համար զոհված, մեր տան համար պայքարած, մեր շեմի համար պայքարած ու հերոսաբար ընկած հայորդիների հուշարձանը միշտ էլ պահանջված է, միշտ էլ անհրաժեշտ է։ Նոյեմբերի 11-ին Մարտունի քաղաքում տեղի ունեցավ Արցախյան ազատամարտում զոհվածների հուշակոթողի բացման հանդիսավոր արարողությունը։ Այն իրենից ներկայացնում է մոտ 6 մետր բարձրության բազալտե հուշարձան, կենաց ծառի վրա դեպի հավերժությունը զոհվածների ողքին բարձրացնող հազարան բլբուլով։ Կոթողի բացման իրավունքը վերապահվեց զոհվածի մայր Տատյանա Խլոյանին և զոհվածի հայր Ռաֆիկ Գուլեյանին։ Մեր հերոսները մեր ժառանգությունն է այսօր։ Նրանք մեզ խորհուրդ և կտակ ունեն թողած։ Մնալ մեր երկրի պաշտպան, մեր հայրենի ժառանգության կրող և ամրացնող։ Գեղարքունյաց թեմի առաջնորդ Մարկոս եպիսկոպոս Հովանեսյանի մաղթանքին հետևեցին Մարտունու քաղաքապետ Բագրատ Հարությունյանի, Գեղարքունիքի փոխմարզպետ Անդրանիկ Հակոբյանի, երկրապա կամավորականների վարչության փոխնախագահ Արա Կետիկյանի, պաշտպանության նախարարության ներկայացուցիչների ելույթները, զոհվածների հիշատակի և ոգեկոչման ու միմյանց ուղղված շնորհավորանքներով։ Փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր ընկան անուն սրբազան պայքարի, երիսես փառք այն ծնողներին, ովքեր նման խիզախներ են լույս աշխարհ բերել։ Հուշարձանի բացման ավարտվեց Մարտունի քաղաքի պատմության մեջ առաջին քանդակագործական սիմպոզիումը, որի արդյունքում ստեղծված ևս 6 քանդակներ կտեղադրվեն քաղաքի տարբեր հատվածներում։ Սիմպոզիումը իրականացավ անհատական նվիրատությունների շնորհիվ, որի համար էլ մի շարք խոշոր նվիրատուներ պարգևատրվեցին երկրապա կամավորականների միության ուշամեդալներով և քաղաքապետարանի շնորհակալագրերով ու պատվոգրերով։ Սիմպոզիումի մտահղացման հեղինակ Արամայիս Խալղացյանը մի փոքր հուզված էր։ Սա թող ոչ միայն ծառայի որպես հուշ, այլ նաև ազդակ կոչ, որ սրանց հետո թույլ չտանք, որ ոսոխը ներխուժի մեր հողը, մեր հայրենին։ Իսկ հուշակոթողի գլխավոր հովանավոր արտերկրում բնակվող Իշան Բարսեղյանը իր խոսքն ավարտեց հետևյալ կեր. Ինձ թվում է, որ հուշարձանի կողքը ոչ ոք անտարբեր չի անցնի, անպայման կանգնեն, նայեն և թարմ ծաղիկներ, ծաղկի պսակներ կտնեն և հավերժություն ցանկանան մեր ազատամարտիկներին։ Նախաձեռնող խմբի անդամ Անահիտ Գևորգյանը ոգևորված օրվա խորհրդով ավելացրեց. Փառք այսօրվա, որ մենք ունեցանք այս հուշակոթողը, փառք նվիրատուներին, փառք քանդակագործներին, փառք նախաձեռնողներին, փառք մարտունեցիներին։ Սա կարծում եմ ամեն ինչի սկիզբն է դեռ, մենք դեռ շատ բաներ ունենք անելու։ Տիգրան Վաղիջանյան, Արտակ Արապետյան, Մարտունու զանգակ հեռուստաընկերություն հատուկ լրաբերի համար։